Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը հայտնել է, թե Հայաստանն ու Ադրբեջանը ավարտել են բանակցությունները խաղաղ համաձայնագրի տեքստի համաձայնեցման շուրջ։ Նա նշել է, որ Հայաստանն ընդունել է Ադրբեջանի առաջարկները, անգամ վերջին երկու կետը, որոնք քննարկում էր երկար ժամանակ, դրանք էին միջազգային հայցերի հետքաշումը, սահմանային երրորդ երկրների զորքերի չտեղակայումը։ Բայց տեքստի շուրջ բանակցությունների ավարտը ընդամենը մի մասն է։ Մյուս մասը այդ խաղաղության պայմանագիր կոչվածի ստորագրման պայմաններն են, որոնք չափից շատ են և ամեն օր ավելանում են։ Այսօր Ալիևը հայտարարել է, թե չեն կարող մոռանալ իրենց 30 տարվա նվաստացումները։ Սա ի՞նչ է նշանակում։ Հասկացվում է, ոչ մի խաղաղություն։ Նիկոլ Փաշինյանը այս ամենին արձագանքելու փոխարեն ընդամենը կրկին հաստատել է նոր սահմանադրության կետը, տարածաշրջանային նշանակություն տալով դրան, ինչով վերահաստատել է փաստացի, որ փոխվում է Ադրբեջանի պահանջով։